Արցախից եմ, Գայանե Գաբրիելյան Գաչայի, Ասկերյանի շրջան, գյուղ Սառնաղբյուրից։ Քանի տարեկան եք? 49 տարեկան։ Սեպտեմբերի 19-ը ոնց սկսվեց։ Ես տունն էի, տան գործերով զբաղված։ Մի անգամ դմփոս եկա, չպատկերացրի, որ կռիվ կլինի, որովհետև դրանից 5 րոպե առաջ իմ տղերք ծառայողեն զանգեցին, մամա, այս շորեր մորեր ուղարկի, բայց չասեցին, որ կռիվ է բանը, իրանք էլ հալամ չգիտեին։ Հենց որ նորից դմփած, այս հարևանս ծված, ճղճղած, երեխեքի ձայն լսեցի, վազեցի, գոար, այս ինչ է, ինք ասմազանգեցի ամուսնուս, թե Վազգենաշենի կողքով այդ ավտալնա, կալոնա է բարձրանում, ոնց որ կռիվը սկսել է, իր ամուսինն էլ Արսենը ծառայող էր։ Այդ գոարը իրար կողքով վազեցինք պետի գյուղապետի տունը։ Գնացին գյուղապետի կողքը, տեսել ինչ, սաղ ժողովորդը, երեխեք, համագյուղացիներ, հավաքված միասին, նստած էստի ճանապարի կողքը ծառեր կային, այդ ծառերի տակ հավաքվել են սաղ, որ ուտենց վազելով գնացի գյուղապետը կանչեց Գարիկը, ասեցի շուտ արեք, եկեք միացեք մեզ, ասմա, վաստվեք եկեք, սաղս գնացինք ես Գոհարը, Ջեմա տատին, իրա երեխեքի 4 երեխաներով, լիպալիտը վազեցինք ընդը, տեսա ինչ, սա հավաքված է ծառի կողքը ճանապարի եզրին, ասեցի Սառնաղբյուրի բնակիչները, այո, այո, ասացի Գարիկ ջան, ես որ մեզ թուրքերը որ տեսան կխփեն, վերևից որ տեսան կխփեն, Գարիկը վազվզում էր, տեսեր վազում, տեն էր վազում։ Կներեք, գյուղից ինչի դուրս եկաք, այդ ծառի մոտ հավաքվեցիք։ Ուտեղ որ վիրավորվեցինք, զոհվեցին, ուժե գյուղապետը վիրավորներին ծանր վիրավոր երեխեքին, տարա մնացել էինք ես։ Հա, այսինքն գյուղը բան էր, Թիրախիտ։ Հա, գրակում էին։ Հա, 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 ու բան էր, հա, քանդվեցին։ Տուն ընդհանրապես քանդվել չի։ Մարդիկ, բայց զոհվել։ Մարդիկ զոհվել են, որովհետև սաղս միասին հավաքված էինք այդ ծառի տակը։ Խփեցին ծառը։ Այո, այո, խփեցին հենց մեր կողքը, ով որ բախտները բերավիրավորվեց, սաղ պրծավ, ով որ չէ, եղբայրներ կային, մհեր, նվեր եղբայրները տեղ զոհվեցին, հա, երկու եղբայրները զոհվեցին, գյուղապետի տղեն Դավիթ ծանր վիրավորվեց, շատ ծանր գլխից։ Գյուղապետը գնաց, գյուղապետներին ավտոին էլ տվեց, այդ ավտոն բերեց, երեխեք նստեցին, իրան տղային, կինը, ոչմ, մեզ տեղ չկար, որ նստեին, ինչքան կարած գյուղապետը օգնեց, իրանց հանեց, մնացինք տեղ, լիպալիտը ծանր վիրավոր էր, ես նույնպես շատ ծանր էի, Լիանան, Ջեմա տատին, ինչ անենք, իրան գնացի, մենացեք մեկ մենակով, մի հատ բանկար, գյուղապետը խոսում է, ռակցիա էր, ու այդ ռակցիա մի կողքը վերընգած այլ էր, իստի վերցրեցի, տեսե աղբորս տղան խոսում էր, Գուրգենը, ձայնը ես շատ լավ լսեցի ու ճանաչեցի, ինքը մեր կողքին ծառայող էր, պաշտոնավ ծառայող է, խնդրեցի Գուրգեն ջան, հակուն վիրավոր ա, լավ չում, վիրավորում, ինձանից արյուն ա գնում, խնդրում եմ էլի, շտապ օգնություն բան կանչեցիք, ինչ-որ մի բան, որ մենք էլ ենք մնացել, 4 հոգով մնացել ենք գյուղում։ Գյուղը դատարկվել էր արդեն։ Այո, մենակ մնացել ենք մենք, որ խփում էին, գնացին, շատերը ավտոներով գնացին։ Պատուկ ձեր ընտանիքից ինչ էիք առանձնացել։ Ես ասեմ, իմ ընտանի, իմ տղերք ծառայող էին, պոստերում էին, տեղ քանի որ բլոկադա էր, ամուսինի սերտունը մենակ ես, ամուսինիս ասեց Գայան ջան, ես գնամ երեխեքի մի քիչ քաղաքից, գյուղից քաղաք ապրանք տանեմ, ուտելիքի բաներ տանեմ, էլի կարտոշկա, պամինդոր, բիբար, բան երեխեքի համար, ամուսինիս գնաց, տունը մնացի ես մենակ, հա, Գուրգենի թահակու վախում էլ ասմա, ես մի պենին անեմ, մի հատ ավտո ուղարկեց, մեծ վայինի ավտո, շոֆերը, շոֆերը հենց եկա մեր կողքը, բան արեց, այդ ավտոն փչացավ, փչացավ, մինչև գալը մեր կողքը, ես Ջեմա տատին, Լիպալիտը, Լիան, Լիպալիտը պարկած էր, չէր կարողանում ոչ սենց լորվեր, ոչ սենց լորվեր, ասել ենք մահացել է, թե ինչ արել այդ մարդը, ոչ իմ Լիանան ես մի ձերքից բռնեց, Ջեմա տատին ես մի ձերքից բռնեց, կամաց կամաց գնում ենք,
Չհասած գյուղապետի տուն սենց թեքվեցի, տեսեցի երկու հատ, չէ, մի հատ սալդատ, մի հատ ոֆիցեր էր, հենց ոֆիցեր էր, հայդրուտից էր, ճիշտ անունը չեմ հիշում։ Եկավ, օգնեց, գնացինք մինչև բանը, այդ ավտոն որ նստենք, ավտոն տեղ հարաբեց, չկա, ասեց բրթեք, այ բանամոց բրթեք, մենք սաղս վիրավոր ենք, դե բրթում էինք։ Դուք ինչ վիրավորում ենք։ Ես բեկորայի ասկոլկաններից, ոտս կոտրվեց, ասկոլկա մտա ոտս, փածեղնա, եսի մինչև գանոնի, մինչև հիմա սաղ ասկոլկանն է։ Շինգավիթում պարկած էի, միամիս երեք օր պարկել եմ։ Հիմա տենց իրար օգնելով վիրավորն է սաղս, այդ ավտոն չնստեցինք, այդ ավտոյի շոֆերը մի հատ էր Սասուն կար մեր կողքը, գնացինք գյուղապետի տունը, հինք հոգև էինք, հա, այդ հայդրույցի այդ տղան ասեց, Գայան ջան, ստեղ ոնց կարամ գնամ ռուսի պոստը, որ ասեմ ռուսներին գամ ձեզ օգնության, կարաս գաս մեզ հետ, կարաս բազենք, մի բան անենք, քեզ էլ օգնենք, տանենք։ Ասում այ մարդու, ես ոնց կամ, ոտս ջարդած, ես վազեր չգիտեմ, կար չեմ կարաբազեն։ Հա, հետո գնացինք գյուղապետի տուն։ Գնացինք մենք գյուղապետի տուն, այդ ավիցերը գնաց, ասես դե գորուսի պոստը բացատրի, այդ Սասունին ասեցի, Սասուն ջան, այդ մեր գյուղացի է, մի քիչ էլ ինդենց հիվանդ տղա է, ասեմ, բայց դուք որ գալիս եք պոստերը, մեր ռուսի պոստի կողքով եք գալիս, չեք իմանում որտեղ է ռուսի պոստը, ռուսի պոստն էր մեր ֆերմայի մոտ էր, էլի գյուղի տակն էր, ասես չէ, չենք իմանում, բացատրեցի, գնացին, այն գնալն է, որ գնացին, Սասունը ներեն քեցալա, եկան գյուղապետի տուն, ես, Լիաննան, Ջեման, երկու օր է գյուղապետի տանը կացալնք, ոչ սկորիա եկալ, ոչ ռուսնա եկալ մզ օգնության, ոչ շիմպեն, ընդհանրապես ոչ մի բան։ Որևէ մեկի հետ կապ ունեիք դու։ Կապ բան չկար, ոչ մի բան կապ մար չկար, այդ Լիաննան ինի խնդրում, Լիաննա դուրս դունա, մտի դուրս եկ, տես մարդկություն բան։ Գյուղը դատարկվել էր, մնացել էինք 4 հոգով։ Հա, հա, գյուղը դատարկեր, մնացել էինք 4 հոգով։ Հետո Լիաննան դուրս դուն էր անում, երկու օր տեղ մնացանք, ոչ մին որ օգնություն չեկավ, երրորդ օրը Լիաննան դուրս եկավ, ասեց, Գայան ջան, դե մեզ էլ ոչխարներ ունենք, այդ բազա կոչվող տարածքում փակած պահում էինք, հիմա այդ Լիաննան դուրս եկավ, ասում է, հենց ամուսինը տա եկալ, այնա ոչխարներ դուսորած, այդտեղ ուրախացա, որ ասեց ամուսինը տա եկալ, ասեց, վայ դե Լիաննա, վաստոքինը ասե, շուտարա ասա, որ գա իմ ամուսինս, մեզ օգնենք դուրս գանք, էլի, մի քիչ գնաց է գյուղապետից, հայաթից դու կողքը, բազելով եկավ, ասում է, Գայան, ոչ թե ամուսինն, այլ ադրբեջանցիկը, ասում, ինչ, ամա ադրբեջ թուրքերն են, վայ Լիաննա, ես էլ պարկած էի, սաղ կողքս, որ արյունոտ բան, պարկած էի, չգիտեմ ոնց էդ թե վախից էր, թե ինչից էր, երկու օր ու կես մենք մնացել են գյուղապետի տունը, ոչ ռուս եկա, ոչ մի օգնություն ընդհանրապես չեկա, այդ կարավաթից թե վախից էր, թե ինչ էր, ընկա գետին ադրբեջանցիկ եկա մտան տուն Լիաննայի հետ, դավայ ամա պեդնիմասյա, երկաց, ասում, ես կարում չում երկենամ, այդ պահին գյուղապետի տանը դուք էիք, ես էի, ահա, ջեմա տատին էր, ասում, չեմ կարողանում բերկենամ, ես ոտս ջարդված վիրավոր եմ, ձերքիս բռնեց, կարավաթին նստեցրեց, թակարաս մանգաս, ասում, չէ, ասի, դավայ, ձերք տուր, իրանք խոսում էին ռուսերին էի հետները խոսում, սենց երկու հատ ադրբեջանցի, մի եկը մի ուս ձերքիս բռնել էին, տարել գյուղապետի ակուշկին տակ էին, ես, Լիաննան, Ջեման տատին, սենց երեքով նստրել էին, զենք պահել էին, հա, զենք, ասեց, եթե մենք ուզենք, ոնց էին պահել զենք, սենց ձերքը ունեի ավտոմատներով սաղ եկալում, ասում, եթե վեր մենք ձեզ ուզենք, կսպանենք, նո, նաշ պրեզիդենտը, ասալա, վեր Իլհամալիևը, որ միրնի ժիցելին, սպանիք չէ, դեղ վերիտի ասա, ես ասալում,
դեսպնան չէլի, որ ուժը սկսալ են նկարելի ու խացալում ասալում, սա Facebook, Facebook-ն կցելական, ինչ-որ մեկը մստսնլանա, չլանա, գիտլանա, որ սաղնք։ Հետո ստի եշալում, քանի որ մեր տունն ու գյուղապետի տունն ու մեր տունն իրար մոտիկ կպած մոտիկ էին, տեսա սաղ ադրբեջանցիկ մտած գյուղը թալանով են զբաղվում, թալան են անում, փող, ոսկի, գյուղապետի ստնից Facebook ու եսի մինչ են սենց են անում շկաֆը, կարաբաթը, սաղ սենց են անում։ Քանի հոգի էին իրանք։ Շատ, շատ, շատ։ Ես որ ասում եմ իմ աղբոր տղան մեր մաշինի ղարկալա վեր մեզ փրկե մոծ մաշինա Ուրալ մաշինա լա այդ Ուրալ մաշինի ադրբեջանցիք սարկալն ինձել ասալն բենզին սալարկա կա ասում հա գյուղապետին տանը ինա համ բենզին կա համ սալարկա կա որովհետև մեր ղեկավարությունը բենզինի սալարկան տվալա մեր գյուղապետներին վեր հռն անավեր մին կռվնի գյուղապետնեն տան ժողովուրդ են ժողովուրդը դուսկան մեր գյուղումն էլ շատերին ավտո ունեին մեր գյուղապետի ղանչանք ներա հա հետո այդ բենզինը վերցրեցին ինչ արեց այդ բենզինը վեր ես տղա ասալում ուրանքը թորքերը լծրալն այդ ավտոյի մեջ ավտոն սարկել են մեզ է վիրավորների սաղին պոստում տարալ ուր տարան մեր գյուղի վերևի պոստերը Ես չգիտեմ այդ որ պոստար, սարերով ստի բարձր պոստ է, տարանընդ է, տարանընդ է, իմ դակումենտները սվերցրին, քանի որ իմ սումկան սերքսել է, դակումենտները, փող, ոսկի, ինձ ասում են, խլեցին այդ փողը, հա, փողը, ոսկին, դակումենտներս, ասեցին դու սնայպերես, ինձ ստի կնիշկա ելել, գյուղապետարանում, որ աշխատում էին, ԱԺԿ-ի անդամի Ասում եմ դու սնայպեր ես, ասում չէ, չէ, ես չէի աշխատում գյուղապետ։ Հավաքարար էի աշխատում։ Հա դուք մաքրուն էիք, բայց ես դիպուկա արի։ Հա, ինձ ասում են դու սնայպեր, ասում չէ, ես միրնի ժիծել եմ, ես ընդհանրապես կռվի հետ պենչում ունիմ։ Կապ չունեմ այդ, հա, կռվի հետ։ Հա, նայեցին, այդտեղ նորից իմ սումկա փող ու ոսկին երկալին դոկումենտները տվին ինձ։ Ատող Ձեզ ընդհանցում հաց, ջուր, դուք որ վիրավոր էիք, օգնության կարիք ունեիք, այդ ամեն ինչ անում էիք։ Այդ պոստում չէ։ Չէ, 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 այդ պոստում չէ։ Այդ պոստերան քաշքշելով տարանոն այդ Վազգենաշենի բարձր պոստերը։ Գցալն ստիմ պենի շորերի մեջ քաշքշելով տարան Վազգենաշենի բարձր պոստերը։ Լիպալիտին էլ այդ շորի մեջ, ես լիպալիտն էինք պարկած, Ջեմա տատին, լաննան ոտով գալիս էր էին։ Այդ պոստը որ տարան են երկրորդ պոստը վեր տարան։ Բրմության ենթարկում էին ձեզ։ Չէ, դա մզ վեշ մի։ Քաշքշում էին, բա։ Մենակ այդ շորի մեջ էին քաշքշելով, տենց հայհոյելով բանով, բայց տխալ չն, լի տող տխալ չն։ Տարան այդ մի պոստը, այդտեղ ջուհա, հա, այդտեղ իրանք մեզ ջուր տվեցին, պիչենի տվեցին, լավ հիշում եմ, տարան աղդա, ուրալ մաշինյավ, դպցնել, ապենընել, տարան այդտեղ, այդտեղ շատ ադրբեջանցիկ, տենց պուկտեր էր սենց, մեծ, մեծ, մեզ օգնություն ընտեղ ցույց տվալ, նստացրալ ընտեղ, հաց ընտվալ, երշիկ, ջուր, չէ, տենց։ Հետո ոնց էին վարվում ձեր հետ այդ բաները պատմում։ Ահա դեռ դեռ մի հատ բժիշկ իմ գլխից թխեց, ասեց, հիշում ես Խոջալուն։ Ասի, չէ, փոքր էի այդ ժամանակ, ես հիշում չեմ Խոջալուն։ Հարբացեց։ Հա, լիպալիտին թակալն այդտեղ, լիպալիտին թակալը։ Ոնց էին ծեցում։ Օ, տափին էր ռչան տարալն իրան տափին վեր գցալ ոտով ծեցում էին լիպալիտին։ Դուք տեսնում եք։ Հա, ես այդ կողքով գնացել էի, սենց է արի տեսել էի։ Քանի հոգով էին խփում։ Մի 3-4 հոգի բժիշկներ բան տենց։ Այդտեղ լիպալիտին իրան խփել, որովհետև քանի տարեկան է։ 30 ու քանի տարեկան է, 36-37 ճիշտ ասած։ Հետո ձեզ ո՞նց էին պահում այնտեղ։ Այդտեղ մեզ որ ծեծել էին, տղից տարալն շաղբուլաղ։ Վրաններ կար, այդտեղ վրանների մեջ։ Շաղբուլաղը ո՞րն է։ Շաղբուլաղը այդ ադրբեջանական իրանց տարածքը։ Հայաստան չէ, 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 իրանց աղդամի տակն է։ Հա։ Այդտեղ ընտարամս։
Երկու գերի ելն բերալ։ Ջեմատատին տվա տացալա տարալն սկորի ասը խնդրալում դը բժիշկներին գնում գալի։ Ասեցի տատի է, էլի ծեր տատի է, տարեկան է։ 73 տարեկան է։ Տարան մին իրեքո շաքարը բարձր էր իջեցրեցին։ Ին իմ տեղին ոտոս իրանք բժիշկներ գալիս գնում էին, ոտոս կապում էին, մաքրում էին պերեկիսով, ճարոքսում բան։ Ոչինչ, տենց բան, տեղ մեզ թակալ չն։ Իսկ զենքով էին խփում, թե ձերքերով։ Չէ, բալի ընդեղ աղդամով ձերքով էին խփել։ Բժիշկը ինձ բռունցքով խփում։ Հա, ձերքով էր խփել։ Քանի անգամ։ 3 անգամ խփել էր, ասում խփում էր, ասում էր, «Պոմնիշ խոջալու»։ Հա, հատետի ելել։ Հետո աղդամ, հետո գերի ունցա մաչին, երկու գերի ելն բերա շաղ բուլաղ, մինք մարինա ալալ է, մին նանում է, լերնիկա ալալ, ինչ կայն, հա, լերնիկա ալալ, տավարած ալալ, տրային շատ թակալ, տարալն է մին վրանը, լի թակած, իրան որ բրնել են, թակած, շատ թակած բերել էին, բայց մարինան ասում այնց չեն թակել։ Հա, հետո 5 օր մնացիք այդտեղ։ Հա, 5 օրը, 5-րդ օրը ասեց, որ ձեզ տանում ենք Շուշի։ Այդտեղ էլ ինձ խոսցրեցին, տղեկտին չեն աշխատում, ամուսինին չի աշխատում։ Ինչով եք դու սնայպերս, ես իրանց ասեցի, որ չէ, դե դոկումենտներս վերցրին, երևի նայել են, բան են արել։ Տեսել որի։ Ես ինչ եմ լի իրանց։ Բայց վերադարձրեցին։ Մի հատ կարմիր մաշինին բերալ գազել։ Բայց ոնց որոշեցին, որ պետք է գազել։ Ես չգիտեմ, ասացին, որ դու գնում ես Շուշի, Շուշիից էլ Խանքյանի, Ստեփանակերտին, ասում էին Խանքյանի։ Ես ընդեղ իմացա, որ Ստեփանակերտիները, մեր Ղարաբաղցիները ադրբեջանից իմացել, որ սաղ գալիս են Հայաստան։ Ընդեղ եկանք ձեզ բերին Ստեփանակերտ, չէ՞, որտեղ։ Հա, մինչև, չէ, չբերին Ստեփանակերտ, բերին Շուշի, ընդեղ շատ էլ գերին եկային։ Քաղաքացիական։ Հա, հա, քաղաքացիական։ Նորոշն ու մի հատ կարի երևի էլ անտվարած ար, հովի վար, շալվարը վայինի ար դրան հետին թակալ։ Մին մծկին ար բռնել էին, չէր կարողացել փախչել, տենց մեծահասակներ էին։ Բոլորին բայց բերեցին, հա։ Հա, մեզ բոլորին բերեցին, թե հանձնեցին ռուսներին։ Չէ, ռուսները չէ, մեր պլանին ացեին։ Հա, չէ, այցեն շտապեն եմ, փրկարար ծառայությունն են։ Որտեղ, որտեղ ունեցավ այդ փոխը։ Շուշի տակը։ Հա, բերեցին ընդդեմ։ Բայց ձեր ընտանիքի հետ դուք 5 օր կապ չէ։ Չէ։ Անտանորակ։ Ինչ են մտածել իրենք դուք որտեղ։ Դե իմ տանիքի սամուսինս հարսս ցելեֆոններով Ռուսաստանի մեր բարեկամները տեսել են, ասել զանգել են, մեր քարտուղարու տղան տեսելա, ասելա որ մամա ասե Գայանը ադրբեջանցիների մոտ բան, ինքն էլա զանգել ամուսնուս ասել որ ստենց է։ Գնացին կարմիր խաչ բան, տենց։ Հետո ես եկա, որ վիրավոր էի հիվանդանոց, աղբերս տարավ հիվանդանոց, խնդրեց բժշկին, որ բժիշկներ տեսա, որ ծանր եմ, լավ չեմ, չեմ կարում շարժվեմ, վերտալոտով այն արվածների հետ եւ պայթոնորին իրանց հետ մի կերպ եկանք Գորիսից էլ Շինգավիթ հիվանդանոց։ Դա պարկեցի, մի ամիս 3 օր պարկել եմ, բժշկվել եմ, դե սաղ ասկոլկաները։ Ինձ թուղթ են տվել, որ դու պենսիա պետք է գնաս, թոշակի։ Հա։ Գնացի թոշակի, ինձ դաժեսկի եւ երասմա, ոչ իմ բան էլ չօգնեցին, ոչ իմ բան էլ չարեցին, ասեցին դու առողջ ես, բայց ես լավ չեմ, էլի ես ինձ ցավեր ունեմ։ Ցավեր կա, մեջքի ցավեր կա, ասկոլկաններն են սախստի, փաձեղնը, բանը, որ շնչում եմ, ցավեր կա։ Հիմա տանը քանի հոգով եք։ Հիմա տանը բարձով ապրում ենք, 10 հոգով, 100,000 վարձ ենք տալիս։ Դուք ձեր ամուսինը։ Ամուսինս, հա, 2 տղաս, մեծ տղան իրան ընտանիքով, 5 հոգով, papas, mamas, տենց միասին, 10 հոգով ապրում ենք։
Սաղ կորցրել ենք, ոչ մի բան չենք բերել, ահագին բաներ էլ եմ ես, ավտոներից, ոչխար, կովեր, ամեն ինչ թողենք դատարկ եկանք։